Այսօր մեջա կենտրոնը կանցկացնի առցանց քննարկում անհայտ կորած անձանց միջազգային օր 44-օրյա պատերազմում ունենք 243 անհայտ կորած թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին Զարա Ամատունի Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության հաղորդակցման եւ կանխարգելման ծրագրերի ղեկավար, Արթուր Սաքունց Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար եւ Անդրանիկ Եղոյան, Մարդու իրավունքների պաշտպանի օգնական։ Բարև ձեզ հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեդիա կենտրոնի հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես օգոստոսի 30-ը անհայտ կորածների միջազգային օրն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության հնգամյա գործունեության ծրագրի քննարկման ժամանակ ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց Արցախյան վերջին պատերազմի հետևանքով հայկական կողմի 243 զինծառայողի գտնվելու վայրն անհայտ է։ Մինչ քննարկումը սկսել է, հարգելի բանախոսներ, հարգելի գործընկերներ, նախ առաջարկում եմ դիտել տեսանյութը, որը մեզ է տրամադրել Կարմիր խաչի միջազգային կոմիտեն, պատրաստել հենց կոմիտեն, անհայտ կորածների հարազատների մասնակցությամբ է տեսանյութը, խնդրեմ դիտենք, այնուհետև սկսենք քննարկումը։ 10 ամիսա որոնում եմ երեխուս։ Չգիտեմ որտեղ է, չգիտեմ ինչ ողջ է, չգիտեմ, ոչ մի բան չգիտեմ։ Մինչև հիմա մենք տեղյակ չենք ոչ մեկս ինչա պատահել մեր երեխեքի հետ, որտեղ են իրանք, ով ա տարել, ոնց են տարել, որտեղ են թողելու պատասխանները չկա, սա անորոշության մեջ է։ Օրը բացվում է իրանով, մտնում է իրենով, սպասում եմ ամեն օր, ամեն րոպե, ամեն ժամ։ Մենք դեռ իրերին ձեռք չենք տվել ու ձեռք չենք տալու։ Չէ, ինչ-որ մամոր սարքենք անպայման Իրանը ոնց որ Արմենն ասաց, այս Էրիկը գալու է, այս իրա բաժինն է, բայց այս իրա վերնաշապիկն է, ոչ մեկ պիտի չհագնի։ Ոչ մեկս, ոչ մի բանով չենք կարող զբաղվում, մեր ցավը մենակ մեր երեխեքն են։ Սա ավելի վատ է, քան իմանալով որ տղադ զոհված է։ Բայց մենք նենց ենք մենք մեզի պահում ոնց որ մեր որդի մեր հետ էլի, չենք ուզում որ երեխեքը ամեն ինչով տրամադրվեն իրանց ծնողը որ չկա։ Մինչև մեր այդ նկարած ալբոմները կա, ոչ մեկ դեռ չտվել։ Քուրիկն է հենց անց ոչես օպերինս հա, բրավո շարունակի նկարել։ Իրանն է, իրա գիրքն է, իրա պետրն է, խոսք։ Ոնց կար տղայիս մեքենան կայնած տենց կա, ոնց կար մեր տան վիճակը, նույն վիճակն է։ Ամենաբարդ ու ամենադժվար հարցը ու ահա այն է, որ երբ մայրդ հարցնում է ինչ է լինելու, դու ուղղակի այդ ամեն ինչի պատասխանը չունես։ Երբ կվերջանա այս ամեն ինչը ինքս էլ չգիտեմ։ Ինչա վերջ պետք է սպասեմ, ոտև ես գիտեմ գալու է։ Անկախ ամենչից հավատում եմ դրան։ Ես սպասում եմ իմ որդու գալու, ես չեմ մտածում որ ասենք ինչ-որ մի բան իրա հետ կատարված է, թող սաղ անհայտ կորած երեխեք հասնեն իրանց մամաներին, որպեսզի ծնողները շատ դաժան օրերով են սպասում իրանց երեխեքին։ Խնդրում եմ բոլոր կազմակերպություններին, բոլորին, եթե ինչ-որ մի բանով կարող եք օգնել, տեղեկություն ունենալ, ինձ ձեր տեղերը, մի բան արեք, որ մեր երեխեքը կարողանան հետ գալ։ Ճիշտ է դժվար է այս ամիսների ընթացքում առանց ինչ-որ ինֆորմացիայի լինել, բայց այդ լավատեսությունը մեծ ուժ է տալիս, որ վստահ լինենք ու համոզված լինենք, որ մի օր գալու է այդ օրը, երբ որ իրան գրկելու ենք, մենք վստահ ենք, որ շատ շուտ է լինելու, շատ մոտ է այդ օրը, որովհետև լավատեսությունը իրոք մեծ ուժ ունի։ Ես դեռ չգիտեմ ինչա պատահել իմ անհայտ կորած երեխու հետ։ Ես դեռ չգիտեմ ինչ է պատահել իմ անհայտ կորած որդուն։ Ես դեռ չգիտեմ իմ տղայի հետ ինչ է պատահել։ Ես չգիտեմ ինչա կատարվել իմ անհայտ կորած որդու հետ։ Ես դեռ չգիտեմ, թե ինչ է պատահել իմ անհայտ կորած եղբոր հետ։
Գիտեցինք տեսանյութը, Աշնան մեդիա կենտրոնին Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեն էր տրամադրել տեսանյութը, որը պատրաստվել էր անհայտ կորածների հարազատների մասնակցությամբ։ Համաձայն միջազգային մարդասիրական իրավունքի հակամարտության կողմերը պետք է անեն հնարավոր ամեն ինչ անհայտ կորածների գտնվելու վայրը կամ նրանց հետ կատարվածը պարզաբանելու համար։ Տիկին Ամատունի, խնդրեմ քննարկումը սկսենք ձեզանից, խնդրում եմ ներկայացրեք ներկայում քանի մարդու ճակատագիր ու գտնվելու վայր է փորձում պարզել Կարմիր խաչի միջազգային կոմիտեն, ինչպես եք տեղեկանում մարդկանց անհետ կորած համարվելու մասին եւ ներկայացնեք ինչ փուլում են աշխատանքները, խնդրեմ։ Բարև ձեզ, Կարմիր խաչի միջազգային կոմիտեն, որքան գիտեք, գտնվում է այս տարածաշրջանում Ղարաբաղյան հակամարտության առնչությամբ արդեն շուրջ 30 տարի եւ իհարկե այս խնդիրը ցավոք նոր չի առաջացել եւ այս խնդրով մենք զբաղվում ենք արդեն գրեթե նույնքան ժամանակ, որովհետեւ դեռևս 90-ականներից ունենք անհայտ կորած անձինք, որոնց ճակատագրերը պարզաբանված չեն առ այսօր եւ մեր տեղեկությունները, որոնք մենք ստանում ենք մարդկանց թվի մասին, մենք ստանում ենք սովորաբար հենց ընտանիքներից։ Ընտանիքները մոտենում են եւ մենք միասին գրանցում ենք իրենց անհայտ կորած հարազատի մասին մանրամասն տվյալներ, նախորդ, այսպես ասած, այդ ցանկը, որը կազմում է շուրջ 4500-ից ավել անուն, որոնց շուրջ 800 հոգու անուններ մենք գրանցել ենք մեր Երևանի եւ Լեռնային Ղարաբաղի գրասենյակների միջոցով։ Այս մարդկանց նաև բերենթել նմուշներն ենք մենք իրենց մոտ հարազատներից հավաքագրել եւ փոխանցել համապատասխան իշխանություններին։ Ինչ վերաբերում է վերջին սրացմանը եւ դրանից անհայտ կորած անձանց ճակատագրերին, այս առումով եւս մենք բավականին կարելի ասել աշխատելով իշխանությունների հետ, ընտանիքների հետ հաճախ եւ բավականին այդպես բարբերական կերպով հանդիպելով եւ գրանցելով այդ դեպքերը եւս փորձում ենք մեր միջազգային փորձը եւ տևական փորձը նաեւ այս տարածաշրջանում տարածել նաեւ այս իրավիճակի վրա, այսինքն հավաքագրել սիստեմացնել, այսպես համակարգել տվյալները, փոխանցել դրանք համապատասխան իշխանություններին եւ հրապուրում ենք նաեւ համապատասխան մեխանիզմի գործարկումը ժամանակին եղել է Հայաստանում այսպիսի հանձնաժողով, որը զբաղվել է անհայտ կորածների, ռազմագերիների եւ պատանդների հարցերով, որ նախագահում էր Պաշտպանության նախարարությունը, այս պահի դրությամբ վերաիմաստավորվում է այս ամբողջ մեխանիզմը եւ վերագործարկվում է, որքան մենք գիտենք, եւ մենք սա համագործակցում ենք փոխանցելով եւ առաջարկելով մեր միջազգային փորձերը մեր գիտելիք այս հարցում համակարգելու եւ առաջ տանելու խնդիրը։ Միևնույն ժամանակ, որպես չեզոք մեծ միջնորդ կազմակերպություն հավաքագրելով տվյալներ, մենք նաեւ փոխանցում ենք դրանք մյուս կողմում գտնվող Բաքվի մեր պատվիրակությանը, այսպիսի աշխատանքների ընթացքում, որպեսզի կարողանանք տեղյակ պահել նաեւ իշխանությունների մյուս կողմում այդ խնդրի եւ այդ խնդրի ծավալների մասին։ Բնականաբար այս պահի կարող եմ ասել, որ գործընթացը նա դեռևս ավարտված չէ, որքան գիտեք, որոնական աշխատանքներ դեռևս տեղի ունենում նոյեմբերին տեղի ունեցած ռազմական գործողությունների այդ վայրերում արդեն շատ ավելի քիչ արդյունք բերելով, սակայն շարունակվում է նույնականացման գործընթացը եւ իհարկե հնարավոր է, որ որոշակի քանակը թիվը այս դեպքերի անհայտ կորածների թվի որոշակվի, սակայն միևնույն ժամանակ մենք զուգահեռ աշխատում ենք եւ ընտանիքներից ստանալով տվյալներ եւ փորձելով դրանք համակարգել, որպեսզի այնուհետեւ կարողանանք աջակցելով իշխանությունների կողմերում փորձել դրանց որոշակի ընթացք տալ, որովհետեւ ի վերջո իսկապես ընտանիքները իրավունք ունեն իմանալու եւ ընտանիքը դա մարդասիրական զուտ քայլ չէ, սա պահանջ է, որը դնում է իշխանությունների առջև միջազգային իրավունք։ Շնորհակալություն։ Պարոն Եղոյան, խնդրեմ ներկայացրեք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը ինչ ահազանգեր է ստացել, ինչ աշխատանքներ է կատարում անհայտ կորածների խնդիրների առնչությամբ եւ հետաքրքիր է ինչ են պատմում անհայտ կորածների հարազատները, նրանց ինչ պայմաններում են անհետացել վերջիններս։ Շնորհակալություն։ Անհետ կորածների գերության մեջ գտնվողների խնդիրը շատ զգայուն ու ցավոտ թեմա է։ Մինչև 44-օրյա պատերազմը մարդու իրավունքների պաշտպանը
ստանում էր բողոքներ դերևս Արցախյան առաջի պատերազմի հետ կապված։ Վերջի 44 օրյա պատերազմից հետո մեր բողոքները շատացել են։ Մարդիկ տարբեր խնդիրներով են մոտենում մեզ։ Սկսած պատերազմի օրերին տեղեկություն ուղղակի չունեն իրենց հարազատների վերաբերյալ, որ ուղղություններով են մասնակցում մարտական գործողություններին, իրենց հարազատների առողջական վիճակի վերաբերյալ եւ այլն։ Մարտական գործողություններից հետո սեպտեմբեր-նոյեմբեր ամիսների ընթացքում եւ հետո արդեն մենք արձանագրել ենք մի շարք խնդիրներ։ Օրինակ, քաղաքացիները դիմելով պետական մարմիններին, այն մարմիններին, ովքեր ուղղակի պարտավորություն ունեն իրենց հարազատների ճակատագրերի վերաբերյալ ընտանիքների անդամներին տեղեկություններ տրամադրելու, ոչ բավարար տեղեկություններ են տրամադրել կամ ընդհանրապես տեղեկություն չեն տրամադրել։ Մարդու իրավունքների պաշտպանը բազմիցս այս խնդրին անդրադարձել է, պաշտպանության նախարարության հետ մի շարք քննարկումներ են եղել, գրագրությունից բացի նաև բանավոր ընթացակարգերով քաղաքացիները երբ ներկայացել են մեր աշխատակազմ, իրանց խնդիրները անմիջապես մենք ներկայացրել ենք պաշտպանության նախարարության իրավասու ներկայացուցիչներին։ Մարդիկ մեզ դիմում են տարբեր հարցերով, օրինակ կոնկրետ տեղեկություններ են տրամադրում, որ իրենց հարազատը զինծառայողը մարտական գործողություններին մասնակցել է կոնկրետ ուղղություններում, նրան տեսել են իրենց ծառայակիցները, գտնվել է կոնկրետ ժամին այս վայրում, այդ ամբողջ տեղեկությունը մենք հավաքագրել ենք, փոխանցել ենք պաշտպանության նախարարություն, պահանջել ենք մեզ տեղեկություններ տրամադրել, ուսումնասիրել այս փաստերը, կոնկրետ աշխատանքներ իրականացնել եւ մեզ տեղեկություններ տրամադրել նաեւ ընտանիքի անդամներին, թե ինչ ճակատագրի, ինչ դրանից հետո ինչ նորություններ կա անձի ճակատագրի վերաբերյալ։ Նման հարցերը ինչքան նման են, այդքան էլ տարբեր են։ Անհետ կորածների հարցերը նորից եմ ասում, շատ դեպքերում նույնացվում են եւ շատ դեպքերում տարբերվում են, կախված իրավիճակից։ Օրինակ, մենք մարդու իրավունքների պաշտպանը իր զեկույցում անդրադարձել է մի շարք խնդիրների։ Մինչ դրանց անդրադառնալ ես կուզեի հատուկ նշել, որ այս ամեն ինչի բուն պատասխանատուն հանդիսանում է ադրբեջանական իշխանությունները։ Նրանք փաստացի արհեստական ձգձգում են process-ը, գերիների ու անհետ կորածների ազատ արձակումը։ Դրանով հանդերձ մեր քաղաքացիների մոտ տպավորություն է ստեղծվում, որ իր հարազատը գտնվում է գերության մեջ, նույնիսկ եթե որևէ տեղեկություն, որևէ հստակ ինֆորմացիա չկա, որ անձը գերության մեջ է, ընտանիքի մոտ ողջամիտ կասկածը ձևավորում, որ հնարավոր է գերության մեջ եւ լրացուցիչ տառապանքներ է պատճառվում։ Սա ադրբեջանական իշխանությունների հատուկ քաղաքականությունն է, որպեսզի մեր հասարակությունում, արցախյան հասարակություն եւ հայ հասարակություն լրացուցիչ լարվածություն ստեղծի։ Մարդու իրավունքների պաշտպանը միջազգային հանրությանը, միջազգային ոչ կառավարական եւ կառավարական միջազգային կազմակերպություններին բազմիցս դիմել է այս հարցերով։ Մեր աշխատանքի ամենօրյա բուն աշխատանքի հիմնական ուղղությունը սա է հանդիսանում։ Մեր աշխատակազմում գրեթե ամեն օր մենք ընդունում ենք անհետ կորածների հարազատներին, գերության մեջ գտնվող անձանց ընտանիքների անդամներին, նրանց հետ ամենօրյա ռեժիմով պարբերաբար կապը պահում ենք։ Այս հարցերում մենք համագործակցություն ուզում եմ հետագայում եւս անդրադառնալ, ի թիվս այլնի համագործակցում ենք նաեւ բավականին արդյունավետ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հայաստանյան ներկայացության հետ։ Պարոն Եղան, դուք նշեցիք, որ գերատեսչությունների հետ եք նաև համագործակցում, ինչպես եք գնահատում հետաքրքիր այդ համագործակցությունը, որքանով է համակարգված։ Քանի որ ձեր խոսքում նաև դուք նշեցիք, որ հաղորդակցությունը կարծեք թե այնքան էլ լիարժեք չի հաջողվում։ Այո։ Բուն պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո մենք արձանագրել ենք պետական մարմինների միջև համագործակցության լուրջ խնդիրներ։ Սա մենք արձանագրել ենք նաեւ տարեկան հաղորդմամբ։ 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսների պատերազմական գործողությունների ընթացքում, ինչպես նաեւ ակտիվ մարտական գործողությունների ավարտից հետո մյուս ամիսներին պետական իրավասու մարմինները պատշաճ չեն ապահովել բազմաթիվ զինծառայողների ճակատագրերի մասին, նրանց հարազատների ժամանակին եւ անհրաժեշտ տեղեկություններ ստանալու իրավունքը։ Պաշտպանության նախարարի հրամանով ստեղծվել էր եւ գործում է Ունեցի 56/6 հասցեում գործող հանձնաժողովը։ Այդ հանձնաժողովը ընդունել է բազմաթիվ քաղաքացիների, անհետ կորածներ, գերության մեջ գտնվողներ եւ այլն եւ այլն։
Նրա հանձնաժողովի բուն ֆունկցիաներից մեկը եղել է նաև հարազատներին պատշաճ տեղեկությունների տրամադրումը ճակատագրերի վերաբերյալ։ Մարդու իրավունքների պաշտպանը ստացել է բազմաթիվ բողոքներ այս հանձնաժողովի գործունեության վերաբերյալ։ Տեսեք, օրինակ ստանում են գանգատներ, որ մարդիկ կոնկրետ տեղեկություններ են ներկայացնում հանձնաժողովին։ Անցնում է որոշակի ժամանակ, հանձնաժողովը պետք է իրականացնի աշխատանքներ եւ հարազատներին տրամադրի տեղեկություններ։ Սակայն նույնիսկ ամիսներ անց մարդիկ նորից դիմելով հանձնաժողովին ստանում են այն տեղեկությունը, որը իրենք նախապես արդեն իսկ հայտնել էին։ Հանձնաժողովը լրացուցիչ որևէ տեղեկություն մարդկանց չի հայտնում, որևէ ճակատագրի վերաբերյալ տեղեկություններ առկա չեն։ Ակտիվ մարտական գործողությունների ընթացքում նման տեղեկությունները ճիշտ է օբյեկտիվորեն հաճախ հնարավոր չի ձեռք բերել, սակայն երբեմն օրեր, նույնիսկ ամիսներ անց պետական մարմինները քաղաքացիներին չեն տրամադրել հարազատների վերաբերյալ որևէ տեղեկություն։ Նույնիսկ չեն հայտնել, թե ինչ որոնողական աշխատանքներ են իրականացվում, զինծառայողը որտեղ է մասնակցել մարտերին, վերջին անգամ որտեղ է եղել եւ այլն։ Սա այս վարքագիծը խիստ անթույլատրելի է։ Տեղեկություններ չտրամադրելը կամ տեղեկատվական վակուում ստեղծելը զինծառայողների ընտանիքների շարունակաբար հոգեկան տառապանքներ է պատճառում։ Հանրության շրջանում էլ լրացուցիչ լարվածություն է ստեղծում։ Մենք մի շարք բազմիցս նաև հրապարակային պաշտպանի տարեկան հաղորդմամբ նշել ենք, որ համակարգված աշխատանքը պետական մարմինների զուտ շատ կարևոր է հասարակության լարվածությունը թոթափելու, մարդկանց ճակատագրի վերաբերյալ տեղեկություններ տրամադրելը անհետ կորածների եւ գերիների պետության ուղիղ պարտականությունն է։ Շնորհակալ եմ, պարոն Սաքունց, խնդրեմ ձեր գնահատականը կառավարության աշխատանքի վերաբերյալ, խնդրի առնչությամբ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ներկայացուցիչը բավական մանրամասն տեղեկացրեց գործընթացի վերաբերյալ։ Ինչպես եք դուք գնահատում կառավարության աշխատանքը, մասնավորապես հաղորդակցության պատշաճ հաղորդակցություն ապահովելու հարցում եւ անհայտ կորածների նրանց ընտանիքների իրավունքների պաշտպանության նպատակով ավելի քան 15 տարի առաջ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը նախաձեռնեց անհայտ կորած անձանց մասին օրենքի նախագիծը։ Հետաքրքիր է նաև որոշակի քննարկումներ տեղի ունեցան, ինչ փուլում է այժմ։ Շնորհակալություն դիտի։ Իմ գործընկերները մի շատ կարևոր խնդրի անդրադարձան հիշատակելով Ղարաբաղյան առաջի պատերազմը։ Եվ հիրավի անհայտ կորածների խնդիրներին մենք առնչվել ենք Հայաստանի պետությունը հենց Ղարաբաղյան առաջի պատերազմի հետևանքով։ Եվ լիովին տեղին է հետևյալ հարցը, իսկ արդյոք համարժեք հետևություններ արեց Հայաստանի Հանրապետությունը հանձինս իր իշխանությունների, թե ինչպիսին այլևս չպետք է լինի պետության մոտեցումը իր քաղաքացիների հանդեպ եւ մասնավորապես անհայտ կորածների։ Սա համարում եմ անկյունակարային, որի հիման վրա մնացած բոլոր այդ պահանջները իմ կարծիքով կունենան նաեւ հիմնավոր բացատրություն։ Չգիտեմ, գուցե անհայտ կորածների թիվն էր առաջի Ղարաբաղյան առաջի պատերազմի ժամանակ քիչ եւ քանակի առումով այդքան նշանակություն չտրվեց։ Հիմա էլ իհարկե եթե դիտարկենք, ասենք թե 243 հոգի, որը տատանվում էր, հա, սկզբում ավելի շատ, հետո փոխվեց։ Բայց խնդիրը իմ համոզմամբ քանակի մեջ չպետք է դիտարկվի։ Մեկ հոգի լինի, ապա մեկ հոգու առջև պետությունը ունի պարտավորություն։ Իսկ պետությունը ինչպես պետք է իր պարտավորությունը կատարի։ Այստեղ նշվում է եւ Կարմիր խաչի տեսանյութում էլ անհայտ կորածների հարազատների թիվ 1 այս պահին խնդիրը դա տեղեկատվության հայթայթումն է։ Մենք բազմիցս նշել ենք եւ դա տարբեր քննարկումներում, տարբեր հանդիպումներում, մեր հայտարարություններով, որ անհայտ կորածների խնդիրներով պետք է զբաղվի մասնագիտացված, առանձնացված պետական մարմին։ Չի կարող Պաշտպանության նախարարության ստորաբաժանումը զբաղվի անհայտ կորածների հարցերով,
Որտեվ ակնհայտորեն կա շահերի բախում, որտեվ կարող են անհայտ կորած զինծառայողի անհետանալու հանգամանքների, ճակատագրի հետ կապված այնպիսի մի ինֆորմացիայի կամ տեղեկության կամ այնպիսի խնդիրների առնչվել, որոնք առնչվեն մեկ այլ զինվորական, ասենք թե պատասխանատու անձանց։ Եվ սա առաջի կարևոր հանգամանքը, որ պետությունը իր պարտավորությունը գիտակցելու, որ ինչու համար է անհրաժեշտ անհայտ կորածի այդ տեղեկատվական բյուրոն կամ կոմիտեին կամ համապատասխան մարմինը այդպես էլ չգիտակցվեց։ Ես նույնիսկ ավելին կարող եմ ասել։ Հաշվի առնելով Ղարաբաղյան առաջի պատերազմի այդ դառը փորձը, պետությունը չգիտակցեց իր պարտասխանատվությունը քաղաքացիների առջև այն իմաստով, որ ջանքեր չգործադրվեց պատերազմը, որպեսզի պատերազմ չլինի, որտեղ պատերազմի հետևանքով տուժածներ են ի հայտ գալիս, չէ՞։ Գերիներ, զոհվածներ, տեղահանվածներ, անհայտ կորածներ։ Արդյոք պատշաճ ջանքեր գործադրվեցին, որպեսզի մենք չունենանք այս խնդիրները, որի հետ հիմա հերթական անգամ առնչվում ենք։ Սա առանձին թվում է թե թեմա է, բայց իմ կարծիքով սա նույնպես պետք է օրակարգում պահել։ Իսկ հիմա ասեմ հանգամանքների ուսումնասիրությանը։ Տեսեք, որպեսզի մենք որևէ պահանջ ներկայացնենք, թե միջազգային ատյաններում, թե հակառակորդ կողմին, մենք պետք է պատշաճ օբյեկտիվ ուսումնասիրենք անհետանալու հանգամանքները։ Ինչու համար, որտեղ ինչ հանգամանքներում է մարդը անհետ կորել, որտեղ սա շատ որոշիչ նշանակություն ունի հետագայում նրա ճակատագրի ուղղությամբ փնտրելու աշխատանքներ կատարել, իրականացնելու եւ նաեւ պահանջները ըստ հասիաթիրոջ ուղարկելու, որտեղ ես կարող է եւ լինել անհայտ կորելու այնպիսի հանգամանքներ, դա Ղարաբաղյան առաջի պատերազմի փորձն է ցույց տալիս, որ այդ պահանջները պետք է ներկայացնել ոչ թե հակառակորդ կողմին, այլ մեր պաշտպանության գերատեսչությանը, օրինակի համար, հա։ Երկրորդը, կա արդյոք աշխատանք, այսինքն հանգամանքներից հետո, հա, այս հանգամանքների ուղղությամբ աշխատանքների մասին ես կարող եմ ասել չի իրականացվում։ DNT ուրեմն անալիզի տվյալները դրանք ամենաանհրաժեշտ ու նվազագույնն են, բայց դա դեռ վերջնական չի, հա, որտեղ դրանք նույնականացման, այսինքն արդեն հայտնաբերված մասունքների ուրեմն կամ դիակի նույնականացման նպատակ ունի, միջոցն է, բայց հանգամանքները բոլորին այլ։ Կա աշխատանք հակառակորդ կողմի հետ, հակամարտության մեջ ներգրաված մյուս կողմի հետ։ Սա նույնպես հայտնի չէ, որտեղ չկա ուղղակի կոնտակտ, ես ինչքան հասկանում եմ։ Այն բանը, ուրեմն կապերը, որ կան եռակողմ համաձայնա հայտարարության ներողություն, այդ հայտարարության շրջանակներում ցավոք սրտի այնտեղի մեզ համար հայտնի չէ նույնիսկ ռազմագերիների վերադարձի հարցը, որը այդ հայտարարության կետերից մեկն էր, դրա ուղղությամբ ինչ քայլեր են կատարվում։ Դրա մասին ընդհանրապես տեղեկություն չունենք, պատկերացրեք, որ անհայտ կորածների մասին ընդհանրապես չի նշված այդ հայտարարության մեջ եւ չգիտենք էլ ընդհանրապես այդ ուղղությամբ կա ուրեմն համագործակցություն, ասեմ, թե ինֆորմացիոն փոխանակում կամ ջանքեր, հա, որովհետեւ սա ամբողջությամբ մարդասիրական խնդիր է, սա կոնֆլիկտի, պատերազմի, քաղաքական կարգավորումից դուրս պետք է դիտարկվի։ Դեպ ասեմ, որ երկար տարիներ անհայտ կորածների խնդիրը ցավոք սրտի հենց դիտարկվում է եւ այսօր էլ մենք տեսնում ենք, որ դիտարկվում է քաղաքական նպատակահարմարությունից ելնելով։ Այսինքն քաղաքական նպատակներով է շահարկվում այս խնդիրը, թե ռազմագերին եւ թե անհայտ կորածների։ Մենք շատ խնդիրներ ենք արձանագրում, ընդհանուր միջև եւ սա էլ է տեղավորվում այդ պետության պատասխանատվության կամ պարտավորության իրականացման մեջ, հա, այսինքն ինչքանով են դասեր քաղել մեր պետությունը Ղարաբաղյան առաջի պատերազմի արդյունքների կամ այդ դժվարների խնդիրների հիման վրա։ Ասենք, անհայտ կորածի ֆինանսական պարտավորություն, ամենապրիմիտիվ, բայց շատ որոշակի է։ Ֆինանսական պարտավորությունների հետ կապված ինչպես է կարգավորվելու հարցը։ Ես նկատում եմ վարկային պարտավորություններ կան, դրանք ենթանենք ինքը երաշխավոր է կամ ինքն է անմիջապես վերցրել։ Ինչպես է այդ խնդիրները լուծում, չէ՞, վերջին հաշվով սա այն քաղաքացիական կյանքում սովորական իրավիճակը չէ։ Աշխատանքային մենք ունենք նաև այդպիսի ահազանգեր, երբ որ
ասենք նույնը իհարկե մարդու պաշտպանի ներկայացուցիչ կասի, արդեն ռազմագերի գերության մեջ գտնվող անձի աշխատանքային, հա, պայմանագրերի հետ կապված հարց է, աշխատանքային պարտավորությունների եւ բնականաբար նա չի կարող կատարել, բայց միաժամանակ աշխատավարձի պահպանում ընտանիքի համար որոշակի եւ կարեւոր նշանակություն ունի։ Այսինքն սոցիալական, աշխատանքային, ֆինանսական պարտավորությունների մի բուժ խնդիր։ Մենք չենք տեսնում համալիր, ես առնվազն քանի որ մենք իրականացնում ենք փաստահավաք առաքելություն անհայտ կորածների ընտանիքների ներկայացուցիչների հետ, հենց այն նպատակով, որպեսզի բացահայտենք, թե ինչպիսին է պետության կողմից պարտավորության կատարման վիճակը, ես արձանագրում եմ, որ հոգեբանական այդ վերականգնողական աշխատանքը անհայտ կորածների հարազատների հետ ընդհանրապես կարող եմ ասել, որ չի իրականացվում։ Այդ մարդիկ միայնակ են մնում իրենց այդ մտածմունքների, հոգսերի հետ եւ պարզ է, որ նրանց պետք է հոգեբանական արժանացություն եւ այստեղ նույնպես պետությունը ունի իր պարտավորությունը, բայց չկա իրավական որևիցե չէ կարգավորում, որ սա որպես պետության պարտավորություն լուծում ունենա։ Եվ այս առումով էր, որ անհայտ կորածի մասին օրենքի շրջանակներում այս մի ամբողջ շարք ուրեմն խնդիրները, թե անհետանալու հանգամանքների, թե նրանց նույնականացման, գտնվելու վայրի, ճակատագրի մասին տեղեկություններ ձեռք բերելու, ընտանիքների սոցիալական, ֆինանսական, առողջապահական, կրթական մի ամբողջ համալիր այս խնդիրներին լուծում տալը պետք է լիներ օրենքով եւ դրանով պետք է զբաղվեր մասնագիտացված մարմին, օրենքի ուժով։ Եվ եթե գոնե դասերը չքաղեցին, որ չունենանք հերթական անգամ այս դժուժացները, հանձինս սպանվածների, զոհերի, ուրեմն անհայտ կորածների եւ ռազմագերիների, ապա առնվազն գոնե ունենայինք պատրաստված կառույցը 18 թվականից հետո Թավշյա հեղափոխությունից հետո այս հարցը վերստին մենք բարձրացրեցինք, որովհետեւ նախկին ժամանակա ընթացքում դա համարեցին ոչ նպատակահարմար։ Բայց ցավոք սրտի միայն եղավ մեկ քննարկում, ուրեմն փետրվարին էր նշվել են։ Բայց վերստին մենք տեսանք, որ ասենք օրինակ պետաիրավական հանձնաժողովի նախագահը, որը նորից վերընտրվել է, հստակ ունի բացասական վերաբերմունք այդ օրենքի ընդունման վերաբերյալ։ Ինչով է հիմնավորվում։ Դա պետք է իրան հարցնել։ Ես ուղղակի սովորական մարդկային, ասենք ասեմ, տրամաբանության մեջ չի տեղավորվում նման մերժումը։ Ես հասկանում եմ, որ նախկիները մերժում էին, ենթադրենք պատասխանատվություն, այդ բանը չկար քաղաքացիների առջև, եթե լիներ այլ բնույթի քաղաքականություն կներ, օրենքը շուտվանից կընդունեին, հա, ինչպես նշեցի 10 թվականից, բայց երբ որ Թավշյա հեղափոխությունից հետո ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի նախագահ Քոչեսյանն է իրան նման կերպ պահում, հա, կներեք դա արդեն ուզում եմ հասկանալ դա քաղաքական դիրքորոշման արդյունք է, թե դա ուղղակի մի հատ անձի, ասենք թե դիրքորոշման հետևանք է, որովհետև բոլոր դեպքերում ազգային ժողովի պատգամավոր Նազելի Բաղդասարյանը խթանեց եւ նախաձեռնեց այդ քննարկումը։ Հիմա այս արտահերթ ընտրություններից հետո, երբ որ արդեն ձևավորված է, մենք իհարկե վերստին օրակարգ ենք վերադարձնելու եւ բայց բնականաբար այս պահին հրատապ խնդիրներ կան, որոնց մասին մենք բարձրաձայնում ենք, որոնք լուծում են պահանջում եւ ստիպված ենք այդ հրատապ խնդիրները լուծել իրավական կարգավորումների բացակայության պայմաններում, հա, մեխանիզմների բացակայության պայմաններում, բարեխղճության, հիմա կառավարությունը որոշում է կայացրել, ասենք անհայտ կորածների ընտանիքներին ամսական ինչ-որ 300,000 դրամով հաօգնություն, բայց դա մինչև երբ, ասենք թե պահ կգա, ասենք թե դա արդյոք կշարունակվի, թե չի շարունակվի, այսինքն մենք չպետք է հույսներ դնենք բարեխղճության վրա։ Այդ պետք է դնենք պարտասխանատվությունը ամրագրող իրավական հիմքի, այն է օրենքի հիման վրա։ Սա է ամբողջ վիճակը։ Փաստորեն, եթե այսպես ամփոփենք, հա, օրինագծի հետ կապված խնդիրը, շարունակում են ոչ հրատապ համարել, թեև որոշակի քննարկումներ եղան 2021-ին, այդուհանդերձ նորընտիր խորհրդարանը դեռ չի անդրադարձել։ Նորընտիր խորհրդարանի առջև դեռևս չենք հնարավոր չի եղել այդ հարցը բարձրացնել, դրանք զբաղված էին իրենց հանձնաժողովների ձևավորման եւ փոխադարձ հարաբերությունների կարգավորման հարցով, բայց շատ հետաքրքիր միտք հղացրեցիք ձեր հարցով։ Հիմա խորհրդանում բոլոր նրանք են, ովքեր որ այդ օրենքի նախագծի հետ առնչվել են նախկինում։ Այնպես որ հիմա բոլորը մեկտեղված են եւ շատ հետաքրքիր կլիներ իմանալ այդ բոլոր, հա, նախկին իշխանությունների, ներկա իշխանությունների
դիրքորոշում այս օրենքի ընդունման կամ այդ օրինական իրավական կարգավորման վերաբերյալ։ Բոլոր դեպքում ես ասեմ, որ խոսքը վերաբերում է միայն Վլադիմիր Վարդանյանին, բայց քաղաքական որոշում դեռևս չկարողացանք հասնել դրան, որտեղ արտահերթ ընտրությունների արդեն փուլ անցանք։ Շատ լավ, շնորհակալություն Տիկին Ամատունի, պարոն Սաքունցն իր խոսքում առաջնային կարևոր համարեց անհայտ կորելու հանգամանքների ուսումնասիրությունը, թե ինչ հանգամանքներում է պատերազմական գործողությունների ընթացքում պետության հսկողության ներքո գտնվող եւ այսպես նրա հրամանը կատարող անձը անհետացել, ինչը փաստորեն հենց հետագա որոնումների երաշխիքն է։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն, որը դեռ առաջին պատերազմի հետևանքով անհայտ կորածների ճակատագրով է նաեւ որոնման աշխատանքներով է զբաղվում, ինչպես է գնահատում այս տարիների ընթացքում անհայտ կորելու հանգամանքների ուսումնասիրության աշխատանքը եւ ինչպես է գնահատում նաեւ պարոն Սաքունցը կարևորեց դասեր քաղել է, հա, ինչպես է գնահատում երկրորդ պատերազմից հետո այդ ուսումնասիրությունը, խնդրեմ։ Շնորհակալություն հարցի համար, բայց երևի շատ ճիշտ հարց է, որպեսզի ես բացաբանեմ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն իրականում ինչ կարող է անել այս ամբողջ իրավիճակում։ Խոսքը իրականում չի գնում հանգամանքների մասին անհայտ կորելու, որովհետև բնականաբար Կարմիր խաչի միջազգային կոմիտեն լինելով չեզոք անկողմնակալ մարդասիրական կազմակերպություն այս հարցի, այսպես ասած, առանցքում տեսնում է մարդասիրական կոմպոնենտը եւ միջազգային մարդասիրական իրավունքի գործարկումը, որն է տրամադրել ընտանիքների պատասխաններ։ Այսինքն այս դիրույթում դիտարկելով հարցը բնականաբար կարևորությունը շատ ավելի մեծն է տալու պատասխաններ, քան ճշտելու հանգամանքները անհայտ կորելու։ Այսինքն դրանք արդեն գտնվում են մեկ այլ դիրույթում, դա կարող է լինել քրեական օրենսգրքի այս կամ մյուս կողմի, այսպես ասած, մեկնաբանություններ կողմերի այլ քաղաքական բանակցային գործընթացը, որում Կարմիր խաչի միջազգային կոմիտեն երբևիցե ընդգրկված չէ։ Մեզ համար կարևոր է, որպեսզի անկախ բոլոր հանգամանքներից նշեմ, կարևորը եւ միշտ տեսնեն կողմերը կարևոր մարդասիրական գործոն այս ամեն ինչում դրամադրել պատասխաններ, համապատասխանեցնել իրենց գործողությունները իրենց միջազգային պարտավորություններին, հա, միջազգային մարդասիրական իրավունքի առջև։ Այս առումով մենք որպես միջնորդ կազմակերպություն հետևողականորեն, այսպես հիշեցնում ենք կողմերին իրենց պարտավորությունների մասին եւ ես շեշտում եմ անընդհատ ասում եմ կողմեր, որովհետև որքան գիտեք մեր ներկայությունը ինքը տարածաշրջանային է, մենք ունենք գրասենյակներ Երևանում, Բաքվում եւ Լեռնային Ղարաբաղում, հենց դրա համար, որ յուրաքանչյուր կողմի հետ մենք ունենանք երկխոսություն այս հարցի շուրջ, որտեղ որ անհրաժեշտ է եւ հնարավորություն է ստեղծվում իրենց բերել ընդհանուր հարթակ, օգնել դրան, սակայն ավելի շատ ընդգրկվել ամեն կողմի հետ երկխոսության մեջ իր իսկ այսպես արժեվ ծառացած խնդիրների շուրջ, անհայտ կորած անձանց առումով եւ փորձել տրամադրել հնարավոր այսպես աջակցություն, դա կարող է լինել եւ բժշկական փորձագիտության ոլորտում մեր գիտելիքները, որոնք իդեպ այս վերջին էսկալացիայի առաջությամբ մենք շարունակաբար տրամադրում ենք եւ մեր դատաբժշկական փորձագիտական կենտրոնին Երևանում եւ այսպես կենտրոնների Հայաստանում մի քանիսին թե սարքավորումների առումով եւ թե գիտելիքի այսպես մեր մասնագետները փորձագետները այստեղ են եւ շփվելով եւ դրամադրելով թե համապատասխան գիտելիքներ եւ թե software օրինակի համար, որը կօգնի բարելավել ծառայությունները, որոնք դրամադրում են մարդկանց այդ նույնականացման գործընթացի շրջանակներում, սկսած այս այսպես աջակցությունից մինչև նաև պարոն Սաքունցը նշեց օրենքի նախագիծը եւ այս առումով նաև համապատասխանությունը միջազգային մարդասիրական իրավունքին, մենք նույնպես 2005 թվականից դեռևս առաջարկել ենք մոդելային օրենք, որը կարող է նույնպես գործել որպես հնարավորություն, որպես այսպես տարբերակ իշխանությունների համար դիտարկելու հնարավոր բարելավում անհայտ կորածների շուրջ ձևավորելու տարբեր ասպեկտներ, այսինքն թե անհայտ կորածների եւ իրենց ընտանիքների, հա, որովհետեւ եթե մենք խոսում ենք անհայտ կորածների խնդրի մասին, ի վերջո իհարկե խնդիրը ստեղ պարզաբանել ճակատագրել,
Բայց միևնույն ժամանակ սա կարող է եւ օբյեկտիվ, եւ սուբյեկտիվ, եւ այլ պատճառներով դեպի տարիներ եւ ոչ տասնամյակներ մարդիկ սպասում են եւ այդ ընթացքում հենց ընտանիքները ունենում են տարբեր բազմաթիվ խնդիրներ։ Եվ իհարկե թե օրենսդրական դաշտի բարելավման արդյունքում եւ թե պրոցեդուրաների տարբեր բարելավման ուշադրությունը բևեռելու նաեւ ընտանիքներին կարելի է եւ անհրաժեշտ է դիտարկել այս խնդիրը նաեւ թե անհայտ կորածների անմիջապես դիրույթում եւ թե իրենց ընտանիքների։ Այս առումով մենք դեռևս 90-ականներից անհայտ կորած անձանց ընտանիքների ուշադրություն դարձնելով գործարկել եւ իրականացրել 7-ամյա ծրագիր, այսպես կոչված ինքը միտված է թե մարդկանց առաջին հերթին տրամադրելու հնարավորություն միասին միավորվել իրենց խնդրի շուրջ, որովհետեւ ի վերջո դա համայնքային խնդիր է դառնում, երբ որ մարդ առանձնանում է ամբողջ համայնքից բոլորից իր փակվում է իր խնդրի ներսում եւ դա հոգեբանական եւ սոցիալական խնդիրներ է բերում թե ընտանիքին, ողջ ընտանիքին եւ թե ամբողջ համայնքին շուրջ։ Ուստի շատ կարեւոր է եւ մենք կարեւոր ենք համարել մի կողմից իշխանությունների հետ այսպես փոխանակելով, տրամադրելով տեղեկություններ, ինչպես ես ասացի մանրամասն տվյալներ, դեպքեր դա մեկ ուղղություններ, մյուս ուղղությունը ընտանիքներին աջակցություն տրամադրել եւ իրենց ուղղորդել ավելի շուտ թե որոշակի ծառայություններ, բժշկական, հոգեբանական, իրավական նաեւ, որովհետեւ շատ լուրջ իրավաբանական խնդիրներ են ծագում մարդկանց մոտ, որոնք ունեն անհայտ կորած հարազատ եւ անհայտ է իրականում կարգավիճակը։ Շատ մարդիկ ուղղակի հրաժարվում են դարձնել մահվան վկայական եւ ստանում մի շարք խնդիրներ, երբ որ գալիս են, չգիտեմ, տարբեր իրենց արժեք խնդիրներ կապված իրենց, չգիտեմ, մուտքի հետ եւ այլն եւ այլն։ Ոստի օրենքի շրջանակներում հնարավոր է այս հարցերը որոշակի չափով լուծել, միևնույն ժամանակ նաեւ օգնել ընտանիքներին ընթացքում իրենց հարցերը այսպես հասցեագրել ճիշտ ուղղություններով։ Մենք դա սոցիալական խնդիրներ, որովհետեւ ի վերջո եկեք չմոռանանք, որ շատ մարդիկ կորցրել են իրենց հարազատին, որը տան, այսպես ասած, հայրն է եղել, որը բերում էր եկամուտ էր ապահովում ընտանիքի համար եւ մարդիկ կտրվել են եկամուտից եւ իրենց երեխաներով, իրենց ընտանիքով մնացել սոցիալական բավականին բարդ իրավիճակում, այսպես տնտեսական։ Այդ ընթացքում մենք այդ հարցով եւ համագործակցելով տեղի կազմակերպությունների հետ, օրինակ Փուլը տնաշնորհական կենտրոնի հետ շատ այսպես տան պայմանները, տվյալ պայմաններ ունեցող ընտանիքներին փորձել ենք աջակցել, տրամադրելով իրենց հնարավորություն վերանորոգելու իրենց տները, մեկ կողմից մյուս կողմից թե անտոկոս վարկեր եւ թե դրամաշնորհներ տրամադրել այն ընտանիքներին, որոնք այսպես կորցնելով իրենց հարազատին չհայտնվեն աղքատության այսպես շեմին կամ դրանից ցածր ներքև, այսինքն օգնելով իրենց որոշակի եկամուտի աղբյուր ստեղծել եւ ապահովել եւ շարունակել։ Այս առումով իհարկե կարող եմ նշել, որ խնդիրը ինքը միակողմ հենց մեկ ուղղությամբ չի տարվում, խնդիրը բերում է տարբեր նաեւ լրացուցիչ հարցեր, որոնք պետք է լուծվեն, քանի դեռ process-ը գնում է եւ պատասխանները դեռևս չկան, այսինքն դա հենց այդքան պարզ եւ այսպես կարելի ասել պարզ խնդիր չէ իրանով, ինքը բավականին միևնույն ժամանակ մարդիկ ունենալով այդ բոլոր խնդիրները, որոնք ես նվարկեցի, ունեն եւ տարածում են ամենօրյա, այսպես ամենօրյա իրենց կյանքում, որովհետեւ ունենալով ծանր հոգեբանական շատ դեպքերում իրավիճակ, երբ որ սպասում են, այ ինչպես բոլորից մենք դիտեցինք տեսանյութում, տասնամյակներով սպասելով, որ դուրը միգուցե չփակեմ, հարազատս թակի ես չլսեմ, որ դուրը միշտ բաց լինի օրինակի համար։ Չվերանորոգելով այդ նույն տունը, մենք շատ դեպքերում բախվել ենք այդ իրականությանը, երբ որ մարդիկ ասում են, չէ, պետք չի մեզ ոչ մի բան, մենք սպասում ենք, մեր տղան կգա, ինքը կվերանորոգի։ Այսինքն այս ամեն բոլոր խնդիրները մեկը մյուսի վրա կտակվելով բերում են մի մեծ նաև համայնքային մակարդակի հարցի, որը լուծումն է պահանջում։ Մենք փորձում ենք եւ այստեղ, եւ տարածաշրջանում, եւ ընդհանրապես ամբողջ աշխարհում այս խնդիրը եւ դիտարկել եւ աջակցել այս երկու անկյունից, այս երկու կողմից եւ ընտանիքների տրամադրել աջակցություն, որքանով մենք կարող ենք բերել այդ խնդրին նաեւ այլ կազմակերպություններ, որոնք կարող են միավորվել խնդրի շուրջ եւ իհարկե աշխատել իշխանությունների հետ, փոխանակելով տեղեկություններ, հրապարակելով իրենց բարելավել օրենսդրությունը եւ այո, մենք էլ մի քանի տարի առաջ ստացանք պատասխան իշխանությունների կողմից մի քանի տարվա արդեն դա իրականություն է, երբ որ մեզ ասվեց, որ
Հայաստանի օրենսդրության մեջ կան դրույթներ, որոնք թույլ են տալիս այս խնդրին այս կամ մյուս պարագայում տալ պատասխանել եւ հատուկ առանձին օրենքի կարիք չկա նման խնդրի նման պատասխան նման այսպես հետադարձ ունենալու իշխանությունների հետ մենք փորձեցինք իհարկե շարունակել հարցը նայել դիտարկել այլ եթե կա դրույթներ այլ օրենքներում լավ փորձենք տեսնել եթե կարիքը կա մեր աջակցության որտեղ շատ երկրներում նաեւ մենք փորձել ենք եւ օգնել ենք բարելավել ինստիտուցիոնը մենք կփորձենք շարունակաբար աջակցել իշխանություններին եւ տեսնենք ինչպես կլինի հետագայում եւ էքսպերտների հետ մեր աշխատանքը եւ իշխանությունների եւ հասարակական կազմակերպությունների որոնց հետ մենք իսկապես փորձում ենք համակարգված լինել այս հարցի շուրջ բայց դասեր քաղելու առումով ինձ թվում է սա շատ կարևոր է դասեր քաղելը դիտարկել այսպես նաև պարոն Սակունցի նշված կանխարգելման նաև առումով այսինքն ինչ կարելի է անել ինչպես կարելի է բարելավել իրավիճակը որպեսզի հետագայում կանխարգելել հնարավորինս շատ մարդկանց անհետացումներ այստեղ կարող են գործարկվել տարբեր հնարավորություններ հնարքներ մեխանիզմներ ընդգրկվել դրանք կարող են ընդգրկվել եւ պաշտպանության նախարարության ընթացակարգերում, ինչպես գրամություններ անել, ինչպես մարդկանց, դες ասած, դրամադրել որոշակի բաներ, ինչը կոչվում է այսպիսի նշաններ, որտեղ որ նշված կլինի իրենց անձնական տվյալները եւ որոնք մաքսիմալ ամուր կլինեն եւ չեն կորի կամ այսպես իրենց եւ թույլ կտան մարդկանց անհրաժեշտության դեպքում եւ այսպես զարգացումների արդյունքում իրենց հիմնականացնել ավելի մեծ խնդիրներ։ Եվ այլն այս ամենը ինքը իհարկե 1-2-3 կազմակերպությունների կամ դատավորների իհարկե չէ, դա պետք է համապատասխանված արվի եւ իհարկե այս առումով մենք շարունակաբար անկախ նրանց որ արդեն մոտ 30 տարի արդեն այս թեմայի շուրջ փորձում ենք որոշակի առաջխաղացում օգնել ապահովել իշխանությունների, բայց մենք պատրաստական ենք եւ շարունակաբար դա անում ենք նաեւ։ Այդուհանդերձ պատրաստակամության զուգահեռ կարող եք գնահատել արձագանքը ինչպիսին է իշխանությունների։ Իրականում գնահատելը մի փոքր երևի թե այդքան մեր գործը չէ գնահատելը, ինչքան իրականում ասել, որ մենք ունենք հնարավորություն այսօրվա դրությամբ տարբեր իշխանությունների ներկայացուցիչների հետ հանդիպելու, բարձրացնելու այն հարցերը, որոնք մարդասիրական հարցերը, որոնք մենք համարում ենք անհրաժեշտ բարձրացնել իրենց հետ միասին եւ իհարկե այս առումով ես կարող եմ ասել, որ դա գործընթաց է եւ շարունակական է, մենք ունենք հնարավորություն եւ մենք ունենք այդ երկուսը։ Ինչ վերաբերում է գնահատանքի, այստեղ շատ կարևոր է նաեւ հաշվի առնել, որ այդ գործընթացը ինքը միաբողմանիչ է։ Ինքը ունի տարածաշրջանային նշանակություն եւ որևէ հաց միաբողմանի չի կարող լուծվել եւ մեր կազմակերպությունը ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ Բաքվում եւ Լեռնային Ղարաբաղում փորձում է համապատասխան կերպով նաեւ մեր ներքին կոորդինացված կերպով համագործակցել նաեւ ամեն ինչ գրասենյակի միջոցով համապատասխան իշխանությունների հետ, որովհետեւ մի ուղղությամբ անհայտ կորած անձանց ճակատագրի բարձրաբանումը երբ չի կարող լուծվել։ Դա տարածաշրջանային խնդիր է եւ տարածաշրջանային նաեւ քաղաքական նաեւ կամքի ընդհանուր այսպես կամքի ներքույնով կամ առաջխաղացում ապահովող խնդիր է եւ մենք այս բանը գնահատել եւ ընդհանրապես գնահատելու հետևանքներ այսպես արմատ չէ համարում գնահատել իշխանությունները, որովհետեւ դա մեր գործառույթը չէ, մեր գործառույթն է փորձել այսպես համապարփակ եւ հետեւողական կերպով ներկայացնել այն խնդիրները, որոնք մենք համարում ենք անհրաժեշտ եւ այդ լուծումները, որոնք մենք կարող ենք առաջարկել մեր փոխանցման վրա։ Սա կարող եմ նշել որպես պատրաստակամության իմաստ եւ հուսահատ գնահատանք տալու այս հարցին։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Եղոյան, պարոն Սաքունցը իր խոսքում նշեց կինամատունին եւս, ընդգծեց, որ ընտանիքներ տարբեր խնդիրներ են ունենում, անհայտ կորածների դեպքում փաստորեն երկու տեսակի տուժածների են առնչվում անհայտ կորած անձը, նրա ընտանիքի անդամները։ Հետաքրքիր է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը ինչ ահազանգեր է, ինչ դիմումներ է ստացել այս առնչությամբ, կապված ֆինանսական պարտավորությունների, աշխատանքի իրավունքների, աշխատանքային պայմանագրերի հետ եւ
հետաքրքիր է նաև այդ ահազանգերի արդյունքը, հա, ինչ է եղել, որոշակի զարգացումներ կան, լուծումներ, խնդրեմ։ Շնորհակալություն, մինչ ձեր հարցին անդրադառնալը Տիկին Հովհաննիսյան, ես կուզեի պարոն Սաքունցի նոյեմբերի 9-ի կոչած հայտարարության մասով նաև երկու խոսք ասել։ Տեսեք, միջազգային իրավական պահանջ է, որ հակամարտող կողմերը պետք է հակամարտությունից հետո փոխանակվեն, նաև դուք նշեցիք Տիկին Հովհաննիսյան այս մասին, անհետ կորածների ճակատագրերի վերաբերյալ տեղեկություններով։ Սա նաև Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովն է հայտնել այս դիրքորոշումը, նույն 2006 թվականի բանաձևում Հայաստանին եւ Ադրբեջանին, նաև Վրաստանը կար կոչ էր արել համագործակցել եւ փոխանակել տեղեկություններով անհետ կորածների վերաբերյալ։ Հայաստանը բազմիցս պատրաստակամություն է հայտնել համագործակցել Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներգրավմամբ Ադրբեջանի հետ անհետ կորածների վերաբերյալ տեղեկությունների փոխանակման հարցում, սակայն մշտապես մի քանի անգամ Ադրբեջանը ուղղակի հրաժարվել է համագործակցելուց։ Ինչ վերաբերում է նոյեմբերի 9-ի հայտարարության այն դրույթին, որ անհետ կորածներ եզրույթ չկա, կամ կա դրույթ, որ գերիները պետք է փոխանակվեն, նույնիսկ տեսեք, նույնիսկ եթե որևէ դրույթ էլ չլիներ գերիների փոխանակման, անհետ կորածների վերաբերյալ տեղեկությունների փոխանակման հետ կապված, սա ուղղակի միջազգային իրավական պահանջ է։ Ադրբեջանը բազմիցս խախտել է, մենք ունենք թե նոյեմբերի 9-ի հայտարարությունից առաջ դրանից հետո ու ներկայում եւս արկա է գործող զինված հակամարտություն։ Ադրբեջանը պարտավոր է բոլոր մեր գերության մեջ գտնվող քաղաքացիներին անմիջապես վերադարձնել։ Մենք ուղղակի չպետք է թույլ տանք փաստերի աղավաղված ներկայացում ադրբեջանական իշխանությունների կողմից։ Նրանք բարբերաբար փորձում են գործընթացը քաղաքականացնել։ Սա անթույլատրելի է։ Մենք պետք է դիտարկենք միայն հարցը մարդու իրավունքների տեսանկյունից։ Իսկ այս հարցում Ադրբեջանը վստահաբար խախտում է բոլոր միջազգային նորմերը, բոլոր մարդասիրական նորմերը, խախտում եւ շարունակում է խախտել, դրանով տարապանք պատճառելով հայաստանյան, արցախյան մեր հասարակությանը, մեր քաղաքացիներին։ Ինչ վերաբերում է հաջորդ ինչ ուղիղ անդրադառնամ նաև ձեր հարցին, մենք մեր դիրքորոշումը հետևյալն է. իրավական կարգավորումների բացակայությունը, իրավական մեխանիզմների թերի լինելը որևէ կերպ երբեք չպետք է հանգեցնի մարդու իրավունքների խախտման։ Մենք բարբերաբար այցեր ենք իրականացնում սահմանամերձ համայնքներ։ Տեսեք, մենք խոսում ենք անհետ կորածների իրավունքների, նրանց ընտանիքների անդամների իրավունքների հետ կապված, սկսած աշխատանքային իրավունքներից, սկսած վարկային պարտավորություններից, նրանց ընտանիքներին հոգեբանական աջակցություն տրամադրելուց, բայց մենք արձանագրել ենք հետևյալը. այցերի ընթացքում սահմանամերձ համայնքներ, օրինակ Սյունիքի մարզում, տեղ համայնքում բնակիչները նշում են, որ իրենց խոշոր եղջերավոր անասունները, իրենց տարածքները հայտնվել են ադրբեջանական վերահսկողության տակ, ադրբեջանցիները բարբերաբար գողանում են նաև իրենց անասունները եւ դրա համար իրենք շարունակում են վարկերը վճարել։ Մարդիկ դեպք կար, օրինակ 120 ոչխար անցել է ադրբեջանական, գողացել են ադրբեջանական զինծառայողները, մարդը հիմա շարունակում է վարկեր վճարել հենց այդ ամեն ինչի համար, դեպքերը բազմաթիվ են։ Ինչ վերաբերում է անհետ կորածների մասով եւ գերության մեջ գտնվող քաղաքացիների մասով, մենք պաշտպանության նախարարությունից ունենք պաշտոնական դիրքորոշում, նաեւ այդ դիրքորոշումը պաշտպանության նախարարությունը հրապարակային էր հայտնել, որ անհետ կորած զինծառայողների աշխատավարձը պահպանվում է։ Գերության մեջ գտնվող զինծառայողների նույն իրավակարգավորումների շրջանակում նույնությամբ։ Սա պաշտոնապես նաև հայտարարել է հրապարակային պաշտպանության նախարարությունը, չնայած դրան մենք հետագայում ստացանք բողոքներ քաղաքացիներից, զինծառայողների ընտանիքներից, անհետ կորածների եւ գերության մեջ գտնվողների, նրանք հայտնում էին, որ պաշտպանության նախարարությունը թողել է կադրերի տրամադրության տակ իրենց հարազատներին, բայց վարձատրությունը չի տրամադրում։ Նմանատիպ գանգատներ ունենք, մենք պաշտոնական պարզաբանումներ ենք պահանջել պաշտպանության նախարարությունից,
Սա մարդու իրավունքների պաշտպանի հատուկ ուշադրության ներքո գտնվող հարց է, մեր համար սկզբունքային է, քանի որ մարդը ստացվում է զինծառայողը անհետ կորել է եւ նրա ընտանիքը հայտնվել է սոցիալական վատթար դրության մեջ։ Մենք վարկերի հետ կապված եւս ունենք այս խնդիրը, ինչպես նշեցին բանախոսները, իրավական մեխանիզմների բացակայության խնդիր կա, հստակ կարգավորումների բացակայություն, հստակ կարգավորված չի դաշտը։ Ճիշտ է, մենք ինչպես պարոն Սարգսյանը նշեց, մեր դառը փորձից ելնելով պետք է այս ամեն ինչը հղկեինք, հստակեցնենք, բայց ներկայում այս մարտահրավերներին բախվում են մեր քաղաքացիները։ Հոգեբանական աջակցության մասով նաև, այս մասով ես ուզում եմ հետևյալը նշել, որ մարտական գործողությունների մասնակիցներին, վիրավորում ստացածներին, գտնվելու վայրը անհայտ եւ զոհվածների ընտանիքներին պետությունը մշտապես պետք է պահի հոգացության տակ, նրանց պետք է տրամադրի թիրախային հոգեբանական աջակցություն։ Ընտանիքը ներկայումս որևէ տեղեկություն չունի իր հարազատի վերաբերյալ, սակայն պետությունը հոգեբանական աջակցության մասով, գոնե հոգեբանական աջակցության մասով պետք է աշխատանքներ իրականացնի, որը այս հատվածում էլ եւս խնդիրներ մենք արձանագրում ենք։ Պարոն Եղայան, դուք նշեցիք, որ Պաշտպանության նախարարությանը դիմել եք բարձրացված խնդիրներով, արձագանքը ինչպիսին է եղել։ Պաշտպանության նախարարությունը սկզբնական շրջանում մեզ պաշտոնապես հայտարարել է, որ անհետ կորածների հարազատները ստանալու են անհետ կորածների աշխատավարձը, զինծառայողների մասին է խոսքը, քանի որ նրանք թողնվում են կադրերի տրամադրության տակ, նույն կարգավորումը ունենք նաև գերության մեջ գտնվող անձանց մասով։ Նրանց վարձատրությունը պահպանվում է, բայց պրակտիկայում մենք ունենք այլ իրավիճակ։ Հենց պրակտիկայի մասին է խոսքը, ինչպիսին է արձագանքը եւ դուք քաղաքացիների դիմումները բարձրաձայնել եք, հա։ Դերևս Պաշտպանության նախարարությունը որևէ հստակ դիրքորոշում այդ մասով մեզ չի հայտնել, բայց մենք նաև վկայակոչել ենք իրենց նախորդ դիրքորոշումը, որ այս մասով պետք է պահպանվի։ Սպասում ենք իրենց պատասխանը։ Շատ լավ, եւս մեկ հարց դուք նշեցիք, որ ադրբեջանական կողմը մշտապես խուսափում է համագործակցությունից, շարունակելով խախտել մարդասիրական իրավունքը, ինչպես նաև միջազգային նորմերը։ Այս առնչությամբ հենց մասնավորապես անհայտ կորածների խնդրի հետ կապված մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը միջազգային ինչ կառույցների հետ է համագործակցում, օրինակ հետաքրքիր է վերջին որոշակի տեղեկություն դիմում եղել է եւ որ մարմիններին է եղել, ինչ արդյունքներ կան։ Շատ լավ։ Տեսեք, մենք մեր աշխատանքները պարբերաբար աշխատանքները համակարգում ենք ինչպես ներպետական, այնպես էլ միջազգային կառույցների հետ համագործակցությամբ, բոլոր փաստերը հավաքագրվում են, կազմվում են զեկույցներ ու հաղորդագրություններ, դրանք ուղարկվում են միջկառավարական, միջազգային միջկառավարական ու ոչ կառավարական կազմակերպություններին, այդ թվում միջազգային դատական ատյաններ, ՄԱԿ-ի ու Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարներին, Եվրոպայի խորհրդի, ԵԱԿ-ի, ԵՄ-ի խորհրդարանների բոլոր պատգամավորներին, միջազգային լրատվամիջոցներին նաև եւ այլն։ Շատ ակտիվ համագործակցություն ունենք Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հետ, Հայաստանյան պատվիրակության հետ, ինֆորմացիայով պարբերաբար փոխանակվում ենք նաև պետական իրավասու մարմինների հետ։ Շնորհակալություն, եւ եթե ամփոփենք քննարկումը, հարգելի բանախոսներ, այսպես ավելի ամփոփ ձեր պատասխանը կցանկանայի լսել անհայտ կորած անձանց խնդիրների լուծման առնչությամբ, որքանով են լուծումները տրվում այսպես համարժեք, թեև ձեր խոսքում դուք բոլորդ ներկայացրեցիք, այն խնդիրները, այն մարտահրավերները, որոնց բախվում եք, որքանով է հատվածական կամ համարժեք տրվում, լուծումը, խնդրեմ։ Պարոն Սարգսյան, թերևս ձեզանից սկսենք, որպես ամփոփում։ Ճիշտն ասած, կարծես թե ամեն ինչ ասվել է եւ ամփոփելու իմաստը ես այդքան չեմ տեսնում, բայց մի կարևոր հանգամանք եւս, որը պարտավոր ենք ուշադրության կենտրոնում պահել։ Այ հենց օրենքի բացակայության հետևանքով է, որ այս պահին կոնկրետ այս պատերազմի հետևանքով դժվարների
իրավունքների կամ նրանց ընտանիքների սոցիալական աջակցության նպատակով ընդունվող որոշումները ընկալվում են որպես խտրական, որտեղ դրանք չեն տարածվում Ղարաբաղյան առաջի պատերազմի հետևանքով նույն անհայտ կորածների ընտանիքներին։ Եվ օրինական հարց է բարձրացնում անհայտ կորածի հարազատը, որի ընտանիքի անդամը անհայտ կորել է Ղարաբաղյան առաջի պատերազմի ժամանակ, թե ինչու չի ներգրավում այն նույն աջակցության փաթեթում, որը տրամադրվում է այս երկրորդ պատերազմի հետևանքով անհայտ կորածի ընտանիքների հարազատներին։ Գիտեք, այս տարբերակված մոտեցման բում պատճառը հենց օրենքի բացակայությունն է, որովհետև օրենքի դեպքում օրենքը եթե ընդունվածն է, ապա նա ինքը համապարփակ է, ինքը չի կարող ժամանակային։ Մեր մոտ կարծես թե բնավորություն է դարձել։ Հիշում եք նաև այդ հայտնի հիմնադրամը, որը մարտական գործողությունների հետևանքով զոհվածների, վիրավորվածների ընտանիքներին աջակցություն էր։ Չէ՞, սկզբից որոշվեց, որ մինչև ուրեմն 2017 թվականի հունվարի 1-ից հետո տարածվեց մի քանի տարի ավելի ուշ, հա։ Այսինքն այս մոտեցումը հատվածային, առանձնացված, ընտրողական մոտեցումը իմ համոզմամբ դա ամենամեծ խնդիրն է, որի հետևանքով առաջանում են մնացած այլ խնդիրները։ Այսինքն, երբ որ չկա համակարգային մոտեցում խնդրին, հայեցակարգ, քաղաքականություն, այդ դեպքում հրդեհը հանգցնելու այդ միտված, կամ այդ տրամաբանությամբ առանձին այդպիսի որոշումներով ինչ որ լուծումներ տալը, դա արդյունավետ համարել չենք կարող, որովհետև այդ համակարգը չի գործում կամ համակարգային մոտեցումը չկա։ Եվ որ մենք խոսում ենք այդ մասնագիտացված կառույցի մասին, մեր հարց միջգերատեսչական հանձնաժողով որ տարիներ շարունակ ստեղծվում է, ասենք թե, որտեղ տարբեր գերատեսչության ներկայացուցիչներ են եւ պաշտպանության նախարարը այդ անհայտ կորածների, ռազմագերիների միջգերատեսչական հանձնաժողովի նախագահներ։ Այդ հանձնաժողովը արդյունավետ կարող ենք համարել։ Իհարկե ոչ, որովհետև հենց այս պատերազմի ժամանակ բացարձակապես որևէ դերակատարում ունենա չէր կարող, որովհետև գերատեսչության այդ միջգերատեսչական հանձնաժողովում ընդգրկվածները պատերազմական գործողությունների հետ կապված տարբեր իրենց բուն գործառույթներով են զբաղված։ Պատերազմի հետ կապված տարբեր խնդիրներ լուծելով են զբաղված։ Սա եւս մի օրինակ, այսինքն մեր աչքի առաջ ունեցած դասերը, փաստերը հաշվի չառնել եւ, չգիտեմ, որոշումների կայացման դեպքում ուրեմն անտեսել այդ հանգամանքները, այդ ակնհայտ փաստերը, ես կարծում եմ սա հենց սրանում է անպատասխանատու վերաբերմունքը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ, որը չի կոնկրետ անհայտ կորածների հետ կապված, չի հաղթահարված։ Եվ միայն իհարկե որպես քաղաքացիական հասարակություն մշտապես օրակարգում պահելու ենք եւ բարձրացնելու ենք եւ հետամուտ ենք լինելու եւ այս առումով կարեւոր է որ մենք ունենք այնպիսի աջակիցներ ինչպես մարդու իրավունքների պաշտպանն է եւ նաեւ միջազգային Կարմիր խաչը, որը ինքը մանդատի սահմանափակությամբ հանդերձ այնուամենայնիվ իր մոտեցումներով, հա, մեծապես նպաստում է այդ մթնոլորտի ձևավորմանը եւ մեր այդ այսպես կոչված շահերի պաշտպանության ուղղությամբ այդ օրակարգում պահելու այդ միտումները կամ ձգտումները նպաստող են, մեծապես նպաստող են։ Իսկ ինչ վերաբերում է Ադրբեջանի կողմից պարտավորությունների չկատարմանը։ Գիտեք, պետությունը այստեղ կա երկու հարց։ Պետությունը պետք է իհարկե պատերազմի միջոցով խնդիրների լուծման այդ քայլը լուրջ քննարկման հարց դարձնի միջազգային ասիաներում։ Ռազմագերիների հարցով եվրոպական դատարան, այսինքն անհատական դիմումների հարցով դա ներկայացվում է։ Մարդու իրավունքների պաշտպանի զեկույցների տարբեր միջազգային ասիաներով ուղարկվում է, մենք էլ ենք ուղարկել եւ մեր նաեւ քաղաքասարակության կազմակերպությունների զեկույցներ, վերլուծությունները։ Բայց պետք է հայտ ներկայացվի ագրեսիա սանձազերծած պետության դեմ։ Որովհետեւ հիմա Տիկին Զարան բան չի ասի, բնականաբար մանդատի սահմանափակության առումով, բայց ես վստահեցնում եմ, որ նույն Ղարաբաղյան կոնֆլիկտի
լուծման, հա, այդ հայտնի ինստիտուտը Միսկի խմբի համանախագահության, որի գործունեության հիմնական սկզբունքներից մեկը հենց ուժի կիրառումից հրաժարվելն է եւ խնդիրը միայն խաղաղ ճանապարհով լուծելու այդ սկզբունքը Հելսինկյան սկզբունքն է։ Երբ որ այդ սկզբունքների խախտման հիման վրա Հայաստանի Հանրապետությունը որպես բանակցող կողմ այդ հարցը, չգիտեմ, իրավական, դիվանագիտական, քաղաքական եւ այլ ասպեկտներով ներկայացվի, ապա միջազգային կարմիր խաչի գործունեությունը հենց նույն Ադրբեջանում էականորեն կփոխվի։ Էականորեն կփոխվի, որտեղ քաղաքական դիրքորոշման փոփոխությունը եթե չկա, այսինքն շարունակում է ագրեսիան նաև պատերազմական գործողությունների ավարտից հետո, որի ականատեսն ենք բազմաթիվ փաստերով, ապա ցավոք սրտի շատ դժվար է այդ մարդասիրական իրավունքի խնդիրների լուծումը մի պետությունում, որը շարունակաբար տրամադրված է ագրեսիվ կերպով։ Բայց ագրեսիան միայն ագրեսիայով չես կարող, չէ՞, վերջնաշով սահմանափակել, պետք է դրան դիմագրավել նաև որոշակի անհրաժեշտ եւ պաշտպանական եւ դիվանագիտական եւ միջազգային իրավական ուրեմն քայլերով։ Եվ այս առումով ես չեմ տեսնում մեր մոտից ակտիվություն։ Այսինքն ագրեսիայի համար պատասխանատվության հարցը ով պետք է բարձրացնի, եթե ոչ Հայաստանի Հանրապետությունը, որը հենց պատերազմի միջոցով այդ հարցը բարձրացվել, չէ՞։ Պատերազմի միջոց է ընտրվել Ադրբեջանի կողմից խնդիրը լուծելու համար։ Եվ շարունակում է հենց զինված մեթոդով լուծել իր, չգիտեմ, հավակնությունները։ Սա այն մթնոլորտը չի։ Եվ այս մթնոլորտը պետք է ուրեմն կասեցվի անհրաժեշտ քայլերով, որպեսզի տարածք ստեղծվի նաև միջազգային մարդասիրական իրավունքի խնդիրները լուծելու համար նաև։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ, եթե կան այլ լրացումներ, լսենք, եթե ոչ, ամփոփենք քննարկումը։ Չկան։ Շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնը կազմակերպել էր առցանց քննարկում անհայտ կորած անձանց միջազգային օր 44-օրյա պատերազմում ունենք 243 անհայտ կորած թեմայով։ Մեր բանախոսներն էին Զառա Ամատունին, Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության հաղորդակցման եւ կանխարգելման ծրագրերի ղեկավար, Արթուր Սաքունցը Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար եւ Անդրանիկ Եղոյանը Մարդու իրավունքների պաշտպանի օգնական։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ, քննարկմանը մասնակցելու եւ բազմաթիվ հարցեր բարձրաձայնելու համար, հուսով ենք, որ իսկապես որոշակի եւ ադրբեջանական կողմի առումով միջազգային կառույցների ներգրավվածությամբ եւ ներպետական այսպես տիրույթում Հայաստանի իշխանությունների ներգրավմամբ որոշակի լուծումներ կտրվեն խնդիրներին։ Հաջողություն։ Հաջողություն։